Բանը եղած է անխնդրեմ։ Շնորհակալություն մեծ արգու պարոն վարչապետ, կառավարության հարգարժան անդամներ, որը կարգի 42-րդ հարցով ներկայացված նախագծով առաջարկում է ուժը կորցրած ճանաչել Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև օտար երկրապետություններում հայ քաղաքացիներին դեռևս տրամադրվող այսպես կոչված հին նմուշի անձնագրերի վավերականության ժամկետը 5 տարով երկարաձգելու վերաբերյալ դրույթները։ Կենսաչափական տվյալներ պարունակող անձնագրերի վավերականության ժամկետը երկարաձգելու հնարավորություն օրենքով չի նախատեսվում, հաշվի առնելով ԻԿԱՕ-ի կողմից հաստատված պահանջները։ Սույն նախագծի ընդունմամբ կապահովի կենսաչափական տվյալներով անձնագրերի և հին նմուշի անձնագրերի համար միատեսակ իրավակարգավորումների կիրառում։ Բացի այդ, շատ երկրներ, հատկապես ԱՄՆ և Շենգեն տարածքում երկարաձգված անձնագրերով մուտքի վիզա չեն տրամադրում կամ արգելում են այդ անձնագրերով մուտք իրականացնել երկիր, ինչը անհարմարություններ է ստեղծում երկարաձգված անձնագիր կրող քաղաքացիների համար։ Միաժամանակ 10 տարի ժամկետով տրված անձնագրերը ևս 5 տարով երկարաձգելու դեպքում հաճախ խոչընդոտներ են առաջանում կապված անձի նույնականացման հետ։ Նախագծի ընդունմամբ քաղաքացիները զերծ կպահվեն նման խնդիրներից։ Նախագիծը համաձայնեցվել է շահագրգիռ մարմինների հետ և հավանության արժանացել պետաիրավական նախարարական կոմիտեում փնտրում ասնելու։ Հարցեր առարկություն զեկուցողին չկա։ Շնորհակալություն։